Տիրոջ պատվիրանք ներդրակ եւ օրենքը լույս անմար հանդիմանությունն ընդունիր դարձիր ճամպեքին աշտար խրատ նեզարդ արքո վրա շնորներով զարդարվիր խոսքը պահիր ամենից վեր սրբության մեջ կյանք գտիր իմ մաստուն կինը տունը ներշինում ամբեր դատում է գործում ու բանուն առաքինի կին գտիր քոտում բեր ու կկառուցվի ամրապուր սյուներ թե տեսնում ենք մեզ կատարյալ ուրեմն մեզ չենք ճանաչում ինչն անհայտ է ու ծածկված երևում է ասպարեզում միս ուտողը թող ճանարգի տկար մարդում բանջար ուտող գուցե մի օր տեղը փոխվի այս կյանքն է շատ փոփոխվող մեկ ուրիշին դու մի դատիր այդ դատով ես դատվելու թե մարդկանց դեմ փուշ ես ցանում փուշը տունդ է աճելու կույրը կույրին առաջնորդեց ու մոտակա փոսը գցեց լավ ուղեկից թե չունենաս պիտի կրես ամբերջ մնաս դարձիր աստծուն աչքիդ լույս կա հոգիդ լույսից կշողշողա կույրին ցույց տուր լույսի ուղին ու տար նրան լույս տվողին թե թշնամուտ ոտքը սահի չուրախանաս չթնծաս դա կերևա շատ անհաճո տեր աստված կբարկանա կդարձնի բարկությունը քո տան վրա վախեցիր լավ կլինի որ աղոթես թող թշնամիդ բարձրանա գինին ծաղրող է ցքին կրվազան ով գերի դարձավ կորավ ամեն բան չկա տան մեջ սեր ու խաղաղություն խմիչքը ծնեց ապականություն կինը որքան սիրուն լինի թափանիշ չէ իմացիր խոհեմությունն է արժեքը որ բերում է հարգանքի թե որ խոհեմ կին չլինի ոսկե օղ է թանգագին որը խոզի քթին կախված արժեք չի տա կրողին երբ աղքատն է աղաղակում պետք չէ ականջներ գոցել մի օր հանկարծ կախքատանաս դու կսկսես աղերսել կաղաղակես փրփուր բռնած որ մեկը քեզ վեր հանի չեն լսի քո ողբ ու կանչին լսող ականջ չի լինի ծաղրողին մի հանդիմանիր որ թշնամի քեզ դառնա իմաստունին խրատներ տուր նա արժեքը կիմանա ծաղրողները շատ կփնդրեն իմաստություն չեն գտնի բայց իմաստուն մարդը յուրին գիտությունը կգտնի մարդու համար որոգայթ է երբ նվեր է խոստանում մյուս պահին իր խոստումը փոշմանում է չի անում դրա համար լավ մտածիր ուխտ մի արա ուշ չունես բարեկամիդ խոստում մի տուր որ հետո դու չամաչես ամեն